Աստված չի ստեղծել մահը, ասում է Սողոն Մոնի իմաստությունների մեջ։ Հետևաբար մահը բացարձակապես անբնական է։ Ահա ինչու սովորական եւ բնական մարդը երբեք մահվան մասին չի մտածում։ Մենք բոլորս կարծում ենք, որ մահը մեզնից շատ հեռու է։ Եվ այդ մեզ հետ չի պատահելու։ Եվ հա այստեղ է ամբողջ գաղտնիքը, որովհետև դա նույնպես կարծես թե աստվածային ներշնչում է, որպեսզի մարդը չմտածի այդ մասին և գիտակցաբար ինքը իրեն հեղկի, ինքը իրեն կատարելագործի ըմբռնումով, որ ինքը ներկայացնում է աստվածային պատկերը եւ ունի Աստծո հոգին եւ շունչը իր մեջ։ Սա իմաստուն մարդկանց մասին է խոսքը։ Հիմա տեսնենք ինչպեսի զարգացում է սովորաբար հանդիպում կյանքում եւ ինչու կան մարդիկ, որոնք շատ չար են եւ կան մարդիկ, որոնք բարի կամք ունեն։ Մեծ իմաստություն է հասկանալ, որ չարը գոյություն ունի։ Սիրելիներս, մեր դարում գնում է այսպիսի մի սարսափելի տենդենց, որպեսզի չարի բոլոր հետքերը, ինչպես է հանցագործը մաքրում իր հետքերը, այնպես էլ այս դարում հոգեբանները, բժշկագիտություն եւ այլն, բոլոր աստղագիտական ուրեմն պնդումները փորձում են համոզել մարդկանց, որ չար գոյություն չունի։ Անգամ դատարաններում փորձում են ասել, որ մարդու մեջ երկու երկբայի մարդիկ կան, այսինքն մեկ ինքնությունը բարի է, մյուս ինքնությունը չար է, ինքը մեղավոր չի, որ մարդ սպանի, սրանք բոլոր ցնդաբանություններ են։ Բանն այն է, որ մարդը ունի կամք տիրապետելու ինքը իրեն, իր արարքները, եւ մարդու սրտի մեջ գրված է արարքների կշիռը, որոնք են, որ ճիշտ արարք են եւ որոնք են, որոնք դատապարտելի են։ Եվ իր սիրտը, իր գիտակցությունը, սրտի գիտակցություն կա։ Ցավոք սրտի աթեիստական համակարգերում եւ մարդաբանությունը, եւ մարդու եւ Աստծո կապը միշտ ծաղրվել է, խեղաթյուրվել է, եւ հիմա այս համատարած խեղաթյուրված դարում, խեղաթյուրված սկզբունքներով ապրող դարում մարդուն դժվար է հասկանալ իր հոգու եւ մարմնի անատոմիան։ Իրականում մենք ունենք մարմնի մտածողություն եւ սրտի հոգեվոր մտածողություն, եւ մարմնի մտածողությունը ճիշտ հակառակ է սրտի եւ հոգի մտածողությանը, եւ այդ մտածողությունը, որ կապված է սրտի եւ բանականության հետ, հենց կոչվում է լոգոս, մարմնացված որպես Քրիստոս։ Եվ երբ որ մենք մկրտվում ենք եւ հավատում ենք Հիսուս Քրիստոսին, ակտիվանում է այդ բանական մտածողությունը, հոգեվոր սրտի հետ կապված, մեր սիրտն է բարիանում, ավելի զգացմունքային ենք լինում։ Իհարկե մեր ամբողջ էությունը չի փոխվում, մենք դեռ հակված ենք մեղքերի, ինչպես թե սևագրությունը դարձրած մաքրագիր, բայց ուղումները դեռ երևում են։ Եվ փաստորեն այս պրոցեսը մարդու կամքով կատարվում է անպայման, սակայն իրագործվում է աստվածային կամքով։ Եվ ահա, երբ որ մենք խոսում ենք մարդկային երկու բնության, չարի բնության, չար կամքի մասին եւ բարի կամքի մասին, պետք է հասկանալ, որ դա իրական է, եւ չար մարդկանց իսկ ինքնահաստատումը գալիս է նրանից, երբ որ նրանք գիտակցում են, որ իսկապես իրեն ժամանակը կարճ է, եւ ահա, երբ որ գիտակցում են մահվան գոյությունը, նրանք մտածում են, նրանց ամբողջ միտքը կենտրոնանում են նրա վրա, որ հա իրենք ունեն սահմանափակ ժամանակ եւ ամեն ինչ առհամարելի է, բոլոր առաքինությունները, ինչ որ գալիս է մարդու սրտից, հոգուց, բխած զգացմունքային համակարգից եւ բանական համակարգից, նրանց համար դառնում է առհամարելի, եւ իրենք սկսում են ապրել բանաձևերով։ Իրենց թվում է, թե չէ, եթե A կետից իրեն գնան B կետը,
երջանիկ են լինելու, հետո իրենք ունեն ուրիշ ծրագիր բեկետից դեպի մյուսը, սիկետը եւ այդպես շարունակ։ Դա լինի պարքի հետ կապված, դա լինի աշխարհային հարստության հետ կապված, դա լինի ունայն բաների հետ կապված։ Եվ այս ընթացքում նրանք ձեռք են բերում այսպիսի գիտակցական սիստեմ, որտեվ այդ գիտակցական թյուր սիստեմը հուշոտում է նրանց, ինչպես թե քաղցկեղը իր պալարներով հուշոտում է մարդու մարմինը, այնպես էլ սրանց այս խեղաթյուրված վակուումի դատաբարտված գիտակցությունը վերապոխում է սիստեմա, ուրեմն հարմարեցնում է մարդու ամեն ինչը, և խոսքը, և գործնեությունը, և մտածողությունը, և անցյալ, և ապագան, ամբողջ նրա արժեքավորումը հարմարեցում է այս համակարգին։ Եվ ի վերջո մենք գործենք ունենում մի մարդու հետ, որն այլևս ճանաչելի չէ որպես մարդ, բայց միայն արտաքին տեսքով։ Ահա խոսքս այսօր սրա մասին է, սիրելիներս, որ մարդը չի կարող կատարյալ մարդ լինել, եթե չունենա խոնարհությունը, հասկանալու, որ մահը այսօրվա և վաղվա իրողություն է, և իմաստությունը, որ ինքը ներկայացնում է Աստծուն, Աստված իր մեջ ապրում է, և փնտրելու Աստվածային արդարությունը, կատարելու Աստվածային արդարություն և արդարադատություն, և այսպիսով վերականգնելով իր կապերը Աստծո հետ, նա սկսում է ապրել այլ մի տարածաչափության մեջ, հոգևոր տարածաչափության մեջ, որտեղ իհարկե աշխարհի այս մյուս կողմի գտնվող մարդիկ այդպիսիներին խստապես արհամարում են և սովորաբար հուշոտում են այդպիսիներին, որոնք այս մարդիկ, այս աստվածային կերպարանքով մարդիկ ունեն մեծ իդեալներ, նրանք ինքնազոհ են, նրանք ունեն սրբություններ, որոնց համար պատրաստ են մեռնել, իրենց հավատքը, օրինակ, իրենց հայրենիքը, հավատքի, հայրենիքի, ընտանիքի, Աստծո, իրենց մշակույթի համար կանգնելու, ճիշտ ընտրելու և սխալը մերժելու, այս բոլորը շարունակական հերոսագործություններ են, որ բարի կամքի Տեր մարդը կատարում է իր կյանքում, և ըստ այդմ էլ Աստված գնահատում է նրա ջանքերը։ Ինչ ենք հասկանում, երբ որ ասում ենք այսպիսի բարի մարդիկ փորձությունների են տարվում։ Սիրելիներս, պետք է հասկանանք, որ Աստված որքան բարի է, բարեղոր, ողորմած է, նույնքան նա իր վերջնական դատավճռի մեջ արդար է։ Այդ արդարությունը, երբ որ նա մեզ տալիս է ժամանակ, չի գործում, նրա գտասրտությունը վեր է լինում իր արդարությունից։ Ահա ինչու Քրիստոսով մենք ջնջում ենք մեր բոլոր առարկները, անգամ մարդասպանները դարձան մեծագույն սրբեր, սակայն այդ ժամանակը հաշված է։ Սրբերը ասում են, որ յուրաքանչյուր մարդ ունի Աստծո կողմից սահմանված քանակով մեղք գործելու իրավունք, երբ որ այդ քանակը վերջանում է, դատաստանը հասնում է։ Եվ երբ որ մենք խոսում ենք մեղքի մասին, պետք է հիշենք դա 10 պատվիրանները, և պաստորեն չանել այն, ինչ որ չես ուզում, որպիսի քեզ անեն, սա է հիմնական մոտեցումը, և այս պարագայում Աստված մղում է մարդուն, որպիսի իր արդարությունից ելնելով մարդը նաև խախտի պատվիրանը, օրինակ սպանության դեպքում, երբ որ դա ինքնապաշտպանություն է կամ պաշտպանություն է ուրիշների հայրենիքի, և ոսոխի այս չար միավորը արդեն ոտնահարում է մարդկային բոլոր սահմանները, Աստված ներշնչում է ոչնչացնել այդպիսի ազգերին։ Եվ ահա ինչու Աստվածաշնչի մեջ մենք կարդում ենք այս Աստվածաշնչային գենոցիդների մասին,
Որի դեպքում այս ցեղերը ոչ մի չեմ էլ ուզում այդ մասին հիշատակել, անգամ Աստվածաշունչ չի ասում այդ մասին, պետք է պարզապես վստահենք, եթե Աստված հասկացա, որ անգամ ծնված երեխաները այդ հասարակարգի մեջ դառնալու են սերիալ մարդասպաները եւ բռնաբարողները, մարդակերներ, այդ հասարակությունը պետք է վերացնել։ Բայց ինչպես տեսնում են Քրիստոսով, ահա եկան կաթոլիկ սրբերը, որոնք գնացին մարդակերների մեջ եւ այս ցեղերին փորձեցին դարձի բերել։ Կարդալով իրենց հիշողությունները, ֆրանցիսկյան ջեզուիտյան սրբերի հիշողությունները կան այդ դարերի, 14, 15, 16-րդ դարերի, եւ իհարկե, եթե դուք հետևում եք այսօրվա ռոպագանդային, Black Robe, այս շանտաժին, թե իբր թե սևավոր հակած այս կրոնավորները թունավորում էին ջրերը կամ ծաղիկի վիրուսով այս վերմակներն էին բաժանում տեղաբնակներին, որպեսզի նրանք հիվանդանան եւ մեռնեն, այդ բոլորը բացարձակապես զրպարտություն եւ աբսուրդ է։ Կա հոգեվոր հսկա գիտական մոտեցում հարցին, հոգեվոր, եւ բանն այն է, սիրելիներս, երբ որ մարդկային սահմանը մարդ անցնում է, ասենք զբաղվել է երկար ժամանակ մարդակերությամբ կամ իրենց այդ ծեսերի մեջ կուրքերի առջև իրենք անպայման կատարում էին մանկապղծություն, որպեսզի կուրքը խոսի, այս դեպքում կա, եթե այդ սահման անցնում է եւ մարդը դարձի է գալիս Քրիստոսը արտնանում է նրա հոգին, այս մարդկանց համար ապրել անհնար է դառնում, պարզապես նրանք, նրանց մարմին այնքան թունավորված է այս մեղքի, մի խոսքով DNA-ը, եթե փորձենք գիտական լեզվով ասել, այնքան է խախտված անհավատությունից եւ անմարդկային վարքագծից, որ նրանք շուտով մահանում են, բնական մահ է գալիս իրենց վրա եւ մահանում են շատ խաղաղ եւ շատ հանգիստ, ինչպես եւ փորձ փաստերը ցույց են տվել, եւ մարդը կարող է կատարել, ասենք, բնական մեղք, որն է բռնազբոս բարկության մեջ, ասենք թե սպանություն կամ անբռնազբոս կրքի մեջ ինչ-որ մի շնություն, սրանք իհարկե մահացու մեղքեր են, սակայն ապաշխարանքի դեպքում Աստված այս մեղքերը ներում է եւ մարդը կարող է շարունակել իր կյանքը, ապաշխարանքի մեջ նա կարող է շարունակել եւ ապրել շատ երկար, օրհնված, սակայն ինչպես ասացի, կան մեղքեր, ինչպես մարդակերությունը, պեդոֆիլիան, այս դեպքում յետադարձ ճանապարհ չկա։ Այս մարդիկ, եթե ապաշխարում են, սովորաբար պիտի շատ մեծ վճարեն իրենց փրկության համար, նույն նաև վերաբերում է դիվապաշտներին։ Ինչ որ ես ասում եմ, սիրելիներս, պարզ ճշմարտություն է, կրոնի մեջ մեծացած կաթոլիկ օրթոդոքս հավատ ունեցող մարդկանց համար սա հիմնական բաներ են, ցավոք սրտի, ես հայերեն այս դասախոսությունները անում եմ հայ հասարակության համար, որովհետև ուզում եմ դուք հասկանաք, թե ինչ է կատարվել սովետական աթեիզմի ժամանակ, մարդու մեջ դրեցին արդեն այս DNA-ի խախտումը, մարդու բնական կառուցվածքը, որը հիմնված է հոգևորի վրա, հոգու վրա է հիմնված, խեղվեց։ Եվ փաստորեն մարդը մի քանի սերունդ ապրելով անընդունակ է դառնում իսկական հոգևորության, ոչ թե ես արդեն բացատրել եմ սպիրիտիզմը, երբ որ դու քեզ հոգևոր ես հրճակում, ծես ես անում, ինչ որ փարիսեսների մասին էր ասում Տերը, երբ որ այդ մասին հիշեց
Այսինքն դեսա մի արտաքին ինքնախաբեություն է եւ հասարակական խաբեություն է սպիրտիզմը։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ մեր եկեղեցու շատ-շատ քահանաներ, եպիսկոպոս, անգամ քրիստոնյաներ այդ վիճակի մեջ են, դրանք կոչվում են նոմինալ քրիստոնյաներ։ Իսկական քրիստոնեությունը դա հոգու մկրտություն է, երբ որ քո գիտակցությունը ղեկավարվում է աստվածային իմաստությամբ ըստ իրադրության։ Այսինքն թե ըստ իրադրության դու կատարում ես արդարադատություն, արդարություն, որքան էլ այն քո դեմ է։ Ահա այդպես են ծնվել մեր հերոսները, սիրելիներս, եւ Բավարիայում, եւ Արցախի հերոսամարտերում, եւ փաստորեն այդ հատուկ են մարդիկ, որոնք կային սովետական շրջանից հետո, նոր դարաշրջանի հետ ինտեգրացվելով մեր հասարակությունը կորցնում է իր հոգևոր իդեալները եւ ձեռք է բերում իր մարմնային մոդեռնացված այս չափանիշները, որոնք արդարացվում են, եւ սա ճանապարհ, այս ճանապարհը տանում է դեպի ավելի անհոգևորություն, քան աթեիզմն է։ Դա տանում է դեպի կեղծ հավատալիքներ եւ նոմինալ, ուրեմն միայն անունով եկեղեցական կառուցվածքների մեջ անդամագրություն, եւ այս մարդկանց մեջ արդարության խոսք չկա։ Գիտեք ինչ, երբ որ մարդը խոսում է հոգևորությունից եւ դա զգացվում է, այն ինչ որ կարդացած է եւ այն ինչ որ շաբլոնային է, կարծես թե դու հասկանում ես, որ այս մարդը ոչ մի հոգևոր փորձառություն չունի, այսինքն թե նրա մեջ Սուրբ Հոգին չկա։ Իսկ ինչպես է կատարվում Սուրբ Հոգու ներկայությունը մարդու մեջ, դա իհարկե դրա մեծ ժառանգությունը մենք ունենք, ինքնակնդատություն եւ ինքնաճանաչողություն, որը ցավոք սրտի այսօր մեր եկեղեցում գոյություն ունի, հասարակ ուրեմն անհատական խոստովանության կարգ անգամ հանել է։ Եթե անհատական խոստովանության կարգ չկա եկեղեցում, եկեղեցին գոյություն ունի, որտեղ ոչ ոք իրանք չունի Սուրբ Հաղորդություն վերցնելու առանց անհատական խոստովանության։ Իսկ անհատական խոստովանությունը գալիս է ինքդ քո մարդաբանն ես, այսինքն թե ինքդ քո հոգու անալիզ անողն ես, եւ այդպիսի բան չկա, որ դու մեկից գողանաս եւ արդարացնես դա սովածեի գողացա։ Ոչ, սովածեի մեռնես ավելի լավ է, քան թե գողանաս։ Աղջկաս ուղարկեցի մարմնավաճառություն անելու, որտեղ փող չունենք։ Այդպիսի աշխատած փողից ամբողջ ընտանիքը պիտի մեռնի եւ լքված Աստծուց։ Հիմա մեր նպատակը ո՞րն է այս կյանքում։ Մեր նպատակն է այս կյանքում վերականգնել մեր կապը Աստծո հետ, ինչպես ասացի, ինչպես եւ Սողոմոն իմաստունի իմաստությունների մեջ է գրված, մարդը Աստծո պատկերը։ Մեր նպատակն է վերականգնելու այդ Աստծո պատկերը մեր մեջ, եւ սա քաղաքականություն չէ, սա եկեղեցական քաղաքացիություն չէ, սա իրական կյանք է։ Մարդը կարող է ապրել մի անապատի մեջ, ինչպես Մարիամ եգիպտացին, չիմանալով ոչինչ եկեղեցու մասին կամ դոգմատիկ համակարգների մասին, բայց փնտրելով Աստծուն նա կհասնի Քրիստոսին, կտեսնի նա։ Այստեղ խոսքը վերաբերում է մարդու մասին, որ ինքը իրեն հարազատ է, երբ որ նա սկսում է մեծանալ եւ անում է վատ բան, ինքը գիտի, որ դա վատ բան է, երբ որ անում է լավ բան, Աստված նրան բարձրացնում է այդ լավ բան անելու համար, որովհետև նա նրան տալիս է երջանկություն։ Յուրաքանչյուր լավ արարքից հետո մարտածվում է երջանկություն, որը նշանակում է, որ ինքը ընդունվեց Աստծոց։ Յուրաքանչյուր վատ արարքի համար մարդը մխրճում է խավարի մեջ, եւ ահա սկսվում է ալկոհոլ կամ այլ միջոցներով նա սպանում է իր գիտակցությունը եւ հոգին, որպեսզի այդ խավարից դուրս գա։ Բայց խավարից դուրս գալու ավելի ճիշտ եւ կարճ ճանապարհ կա, որն է խոնարհություն եւ խոստովանությունը, եւ Աստված այստեղ է լսելու մեր խոստովանությունները եւ վերականգնելու մեր հոգին, այն լույսը, որ մենք կորցրել ենք մարդկի մեջ, լույսը տեսանելիորեն նորից մտնում է մարդու մեջ եւ սրբագործում է նրան։ Սա է ամբողջ քրիստոնեական մեծության եւ տեզրականության հիմքը։ Եվ ցավոք սրտի այսօր
հայ մարդը եւ ընդհանրապես սովետի բոլոր մարդիկ, կարծում եմ, երրորդ ժառանգությունը լինելով աթեիզմի եւ Աստծո հետ ունեցող ուրեմն կապի խզման, նրանք կամ վերադառնում են, մնում են աթեիզմին կառչած կեղծ արտաքին կրոնով, մեր դեպքում քրիստոնեությունը եւ իբր թե եկեղեցի գնալ մոմ վառելը, եւ կամ դիմում են այլ սուտ աստվածությունների, վերադառնալով նոր դեհականության կամ կրապաշտության այլ հիսերաները, որոնք պարզապես հոգեկան այլ խեղումներ են։ Ինչպես ձեզ արդեն ասացի, առողջ մարդը հիմնվում է առողջ բարքագծի վրա, 10 պատվիրաններն են, եւ ինքը հասկանում է ինչն է իր սխալը եւ ինչն է, որ ճիշտ պետք է գործվի։ Ցավոք սրտի, ինչն է պատճառը նաև, որ հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը անհոգևորության մեջ է ամեն դեպքում։ Բանն այն է, որ մարդիկ ձեր հասարակության մեջ դաստիարակվում են մեդիայով, ինֆորմացիոն դաշտերով, հեռուստատեսությամբ, ինտերնետով։ Այդպես չի աշխատում։ Մարդը երբեք չի կարող լսել անընդհատ նույն բանը, և նրա ուղեղ վերաձևի ըստ այս ինֆորմացիայի, նրա հոգին խեղվի ըստ այս ինֆորմացիայի, որտեղ մարդը, արդեն ես բացարձակապես մի քանի անգամ ասել եմ եւ կրկնում եմ, մարդը սոցիալական արարած չէ, դա սուտ է, դա կոմունիստական, սոցիալիստական մարդկանց կեղծ դոկտրինն է, մարդը ինդիվիդուալ արարած է, մարդը ինքը իրեն գտնում է իր մենակության մեջ, ինքը չի գնում հասարակության ոչ մի ստանդարտի հետ, ենթարկվում է հասարակական քաղաքացիական օրենքին, բայց հասարակական բարոյական եւ այլ տեսակի մտային, փիլիսոփայական մտային այդ տենդենսներին ինքը չի ենթարկվում, որովհետեւ հասարակությունը ձայն բազմած ձայն աստծո չէ, ձայն բազմած ձայնը դևերի, Աստծո ձայնը քո մեջ է, քո սրտի մեջ է, եւ ահա ինչը պետք է դռնել, փակես իր հեռուստացույցները, ինտերնետները անջատես եւ լսես քո հոգու ձայնին, եւ Աստվածաշունչն է օգնում, որպեսզի այդ հոգու ձայնը քո մեջ խոսի։ Մենք ունենք Նարեկն է օգնում, որպեսզի այդ մեռած հոգիդ եւ սիրտդ աշխատեն նորից Աստված, եւ փաստորեն կամաց-կամաց դու կարող ես հասկանալ ճիշտը սխալից եւ արդարը անարդարից, եւ իհարկե չարը բարուց, ամենակարևորը հասկանալ չարը բարուց, եւ դա քո տնային առաջադրանքն է այս կյանքի համար, որին դու պիտի նվիրես քո ամբողջ կյանքը։ Հիմա, ինչ պետք է մենք հասկանանք, մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է պատրաստ լինենք, ինչպես Տերն է ասում, ամեն վարկյան գողը գալիս է, առանց ասելու ամեն վարկյան պատրաստ լինենք այդ գողի գալուն։ Ինչ գող, խոսքը վերաբերում է այս դեպքում Աստծուն, Աստված գալիս է վերցնելու քո հոգին, եւ գալիս է առանց քեզ ասելու։ Ահա ինչու մեր կյանքի նպատակն է պատրաստ լինել, ուրեմն երկու բան է մեր կյանքի նպատակը՝ գտնել Աստծուն մեր մեջ, ապրել ուրախ եւ երջանիկ, երբ որ մենք վերականգնում ենք լույսը Աստվածային մեր սրտի մեջ, եւ երկրորդ ամենակարևորը՝ պատրաստ լինել մահվան։ Իսկ ինչ է այդ մահը? Գրված է, մահ չկա, Աստված ստեղծեց մարդուն անպչանալի, Աստված ստեղծեց մարդուն անմահ, ինչպես ասած, uncorruptible, ինչպես ենք ասում, առանց փչացածության, մարդը չի կարող նեղել։ Հիմա ես կբացատրեմ ինչ է, Աստվածային գործը անմահ է, մարդը չի կարող մեռնել, իսկ սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ մարդու էությունը, նրա հոգին, որը գտնում է մարդու մարմնի մեջ, երբ որ Աստվածային շնորհքով, շնորհքի մեջ է, եւ Աստվածային խաղության հետ է,
վերջին պահին նա տեսնում է Աստծուն եւ նա դուրս է գալիս իր մարմնից։ Այ մարմինը, որը մեղքի միջոցով դարձավ մահանալի։ Սակայն մարմինը ունի իր ժամանակակից լեզվով ասած DNA-ը, DNT-ն, այդ մատերիալ կոդը, որը գտնում է հոգու մեջ։ Այսինքն թե հոգին պարունակում է իր մեջ քո մարմինը, երբ որ դու դուրս ես գալիս հոգու մարմնի միջից, քո հոգին, դու չես զգում ոչինչ։ Միայն տեսնում ես քո մարմինը, երբ տեսնում ես տիեզերքը բացված եւ այնտեղ այլ պատկերներ, այդ մասին չենք խոսի, չի կարելի անգամ խոսել այդ մասին, բայց հարցն այն է, որ մենք պետք է հասկանանք, որ ինչպես է կորիզի մեջ ծառը, ծիրանի ծառը գտնում էր կորիզի մեջ, եթե դու ցանում ես, նորից դուրս է գալիս։ Նույնքերպ եւ քո հոգին այդ կորիզն է, քո մարմինը, մարմնի DNA-ը գտնվում է այդ կորիզի մեջ։ Երբ որ քո հոգին դուրս է գալիս, եթե Աստված ցույլ տա, այդ դեպքում Աստվածային հրամանով միայն կարող է լինել, դու կարող ես միլիոնավոր տեղ Երևան նույն պահին, նույն մարմնով, շոշափելի նույն մարմնով, արդեն դու մեկ կոնկրետությունից, որը դու թողել ես հողի մեջ, դառնում ես դու Աստվածային առաջագործական սիստեմ, դու մնում ես ինքդ, սակայն եւ դու կարող ես վերարտադրել քո մարմինը քո հոգու միջոցով, եւ դու կարիքը չունես այլևս քո մարմնի, սակայն ինչպես ձեզ ասացի, Աստծո ոչ մի ստեղծյալ չի կորչվում, բացի դե կամքով դու ուզում ես դա։ Ահա ինչու կա նաեւ Փաստորեն մեռելների հարության օրը, երբ որ մեր մարմինն էլ այդ մեկ հյուլեն մեր մարմնի մատերիալ, այդ մարմինը, որը եթե բացում ես հին գերեզմանները, տեսնում ես, որ ոչինչ չկա այնտեղ, փոշի է, ուրեմն ի՞նչ մարմնի մասին է խոսքը։ Այն մարմնի մասին է խոսքը, որը կազմված է այս բջիջներից, ատոմային այս կառուցվածքով, այս մարմնի մասին է խոսքը։ Այդ մարմինն էլ պետք է սրբագործվի, եւ այդ մարմինն էլ պետք է ուրեմն վերականգնվի ի հարություն Քրիստոսի, ինչպես Քրիստոսի մարմինը վերականգնվեց։ Եվ ահա այս ամեն ինչը ես արդեն ներկայացրել եմ բազմիցս, այսօր գիտականորեն հաստատված է, գիտությունը գնում է նաև այդ ճանապարհով, ինչպես տեսնում ենք, մի փոքրիկ հյուլեից իրենք DNA-ով կլոն են անում եւ ստեղծում են նույն տիպի մարդ, սակայն առանց հոգու, որտեղ աստվածային առաջագործություն չէ դա, բայց մարդը լինելով ինքը Աստծո ստեղծվածը եւ մեծ շնորհ կստացած Աստծո մտքով կարողանում է կատարել Աստծո գործերը, եւ ահա այս այն պահն է, երբ Սուրբ Գրիգորը աղոթում է, որպեսզի Աստված ոչնչացնի մարդուն, եթե մարդու գործերը հակված են անցնելու իր իսկ գործերից։ Սիրելիներս, մեր ռոպեները հաշված են, ինչն է ջնջում մեր մեղքը, դուր ամեն ինչը տասում է աղքատներին, նրանց, ովքեր ցավի մեջ են, ամեն աղքատ չէ, որ աղքատ է, դուք պետք է հասկանաք, աղքատ հոգովներին, այսինքն հոգով աղքատ մարդիկ, ովքեր են, ովքեր ունեն բնական կյանք, ունեն սեր, ունեն երջանկություն, տանջված են, ովքեր մերժված են, ովքեր դրվել են, ինչպես ասում է որբերը եւ այրիները, սովորաբար այդ անոնով են կոչվում, այսինքն մարդը կարող է լինել 40 տարեկան, բայց ինքը այնքան արդար է, Աստված դիտում է նրան որպես որբ, լքված, ոչ մեկը չկա, որպեսզի իր ցավը հասկանա, իրեն օգնի, խոսքը ագահ, եսասեր, նյութասեր մարդկանց մասին չէ։ Այս երկու ուրեմն տարածքները պետք է տարանջատել եւ ցավոք սրտի, երբ ես շփվում եմ օտար ազգերի մեջ, կան այն մարդիկ, որոնք իսկապես հոգևոր մարդիկ են եւ իրենց համար նյութականը ոչ մի նշանակություն չունի, սակայն եւ կան եւ այնպիսիները, որոնք ծախել են իրենց հոգիները սատանային, եւ ցավոք սրտի սովետով անցած մարդկանց մեծամասնությունը բռնել է այդ ճանապարհը։ Շատ ցավալի է սա,
Շատ ցավալի է, որ այսօր Հայաստանում իրավիճակը սովետից հետո ոչինչ չի փոխվել։ Գոնե սովետի ժամանակ կար բարձր մշակույթ, որով մենք հասանք Աստծուն։ Այո, նայելով Մինաս և Շեքսպիրի Համլետը, նայելով Կոզինցովի ֆիլմը, ասենք, ես 5-րդ, 6-րդ դասարանից արդեն հասկանում էի, որ մարդու մեջ կա մի վերհերոսություն, որը աստվածային ինչ-որ ծագում ունի, անմահ ծագում ունի, և այդպես շփվելով հոգևոր բարձր այս երևույթների հետ, հերոսության, կյանքի և մահվան հասկացողության քննությունների հետ, ի վերջո դու գտնում ես Աստծուն, սակայն ցածր մշակույթների մեջ դա չի կատարվում, ցածր մշակույթները ստեղծում են միայն ստրուկներ, թե որ պրոպագանդայի դաշտը կգրավի քո միտքը, այդ դաշտերը բոլորը գտնում են սատանայի ձեռքին, և մեծ մրցություն է, թե ով քանի մարդ կգրավի ներս, հենց կուսակցությունները դրա համար են, երբ որ դու գրանցվում եք այդ կուսակցությունների մեջ, այդ արդեն մի տոմս է դեպի դժողք, որովհետև Աստված ամեն ինչ տեսնում է, ամեն ինչ դիտում է, տեսնում է ձեր անշահախնդրությունը, որքանով եք դուք ցույց տալիս հերոսություն կանգնելու արդարության համար, և որքանով եք դուք վերապահորեն և զգուշորեն առաջ տանում ձեր շահերը։ Սիրելիներս, առողջ հոգի, առողջ միտք և առողջ մարմին, այս ամեն ինչը պետք է ծառայի Աստծուն կամ մեր ծնունդը իզուր է եղել։